Alexander Sayadyan-ը Facebook-յան իր էջում գրում է. Ինչ աստիճան պիտի արժե զրկվեն մարդկային արժեքները, որ կյանքում սեփական երկրի ու մարդկանց համար ոչինչ չարած անդաստիրակ լկտի մեծամիտ լացիրակները, իրենց իրավունք վերապահեն անպատվել ու վիրավորական արտահայտություններ հնչեցնել ժողովրդի սերն ու հարգանքը, իրենց աշխատանքով ու վաստակով ձեռք բերած մարդկանց հասցեին։ Եվ դա միայն այն պատճառով, որ այդ հարգարժան մարդիկ չեն մտածում ինչպես իրենք ունեն սեփական դիրքորոշում ու տարբերվում են իրենց միակ ու բոլոր համար պարտադիր կարծիքից ու դիրքորոշումից։ Այդ օրգանական գոյացություններին թվում է, թե իրենք այնքան խելացի են, այնքան հասկացող, որ մարդկանց համար ուղեցույց կարող են լինել, եւ մարդիկ էլ պիտի իր հետևից մարշ ասելով գնան։ Այդ լնգու լավազները կորցրել են իրականության զգացումը եւ սկսել են հավատալ իրենց մասին հենց իրենց օրինաց, փրկիչ լինելու հեքիաթին եւ իրենց այդ հեքիաթի հերոսը լինելու պատրանքին։ Լինելով ընդամենը փոքրիկ ավազաթումբ, որը ցակուցրիվ կլինի անգամ թեթև, կամուց իրենց ամբիցիաների ձեռքը կրակն ընկած այդ տխմարները, իրենց սար են երևակայում և ինքնահաստատման փորձ են անում իսկական սարերի հաշվին։ Այդ խամաճիկների անունները չեմ նշում, որպեսի ակամա գովազդ չլինի, առանց դրա էլ համացանցը ողողված են նրանց հիշող բարի ու քաղցր խոսքերով, իսկ դրանց մասին են բանաստեղծ ընկերներիս մեկի տողերը, ու դեռ այս կյանքում ոչ մի բան չարած քննադատում են հողմաղացները հնարողներին։ Գագիկ Քամալյանը Facebook-յան իր էջում գրում է. Եթե միայն օրենքները սահմանելով ու ընդունելով լիներ, ապա վաղուց աշխարհում հասարակական կյանքի հետ կապված խնդիրները լուծված կլինեին։ Բայց արի ուտես, որ ցանկացած օրենք ունի արդյունավետ օրենք իր արվելու անդրաժեշտություն և հաճախ հանրույթների սովորույթներին, ու սոցիալ մշակութային պատկերացումները խոչընդոտող են դառնում իրավաքաղաքական զարգացումների համար։ Բոլորս էլ գիտենք, որ աշխարհում գրեթե բոլոր երկրներն էլ ինչ-որ մեթոդներով պայքարում են ծխելու դեմ, և Հայաստանի կառավարությունն էլ անմասն չի մնում այդ ամենից ու լավ է անում, հատկապես երբ երկրում առկա է ցածր առողջապահական կազմակերպվածություն և դրա հետևանքով բազմաթիվ հիվանդությունների բարձր վիճակագրություն, բայց պայքարը պայքար, իսկ ծայրահեղությունների մեջ ընկնելը ամբողջովին այլ բան է։ Ինչ է նշանակում բացօթյա սրճարաններում արգելվում է ծխել, դուք այս օրենքը մշակել էիք, հաշվի առել եք, թե ինչպես է հայաստանյան հասարակությունում այն կիրառելու, երբ շատ լավ գիտեք, թե նմանատիպ օրենքների հանդեպ հայկական միջավայրը ինչպես կարծրատիպեր ունի։ Ամեն անգամ նման ծայրահեղություններով դուք ոչ միայն ռիսկի եք ենթարկում տվյալ օրենքի գործարկումը, նաև անլրջացնում եք պետության նշանակությունը քաղաքացու գիտակցությունում։ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, թատրոնի և կինոյի դերասան Ռաֆայել Քոթանջյանը կյանքի ռիթմից չի հեռացել։ 79-ամյա դերասանը, չնայած իր պատկառելի տարիքին, այսօր էլ շարունակում է դերեր կերտել, ապրել երուն ստեղծագործական կյանքով և համալրել իր ֆիլմադարանի անվերջանալի շարքը։ Դերասան Արմենպրեսի հետ զրույցում պատմել է կինոյում կերտած իր նոր դերերի մասին, մատնանշել թատերական կյանքի այսօրվա մարտահրավերները և կիսվել թիկունքում թողած տարիների փորձի մասին։ Քոթանջյան, ինչով եք հիմա զբաղված, ինչպես եք արվեստագետի ձեր մտքերն իրացնում։ Մի ֆիլմի մեջ եմ նկարվել, Գոր Վարդանյանի հեղինակած ֆիլմն է, որն ինձ թվում է հետաքրքիր կլինի։ Այս ֆիլմում կերտել եմ հոր կերպար, որը կորցրել է իր թոռանն ու որդուն։ Ֆիլմը էկրան կբարձրանա մոտավորապես 2-3 ամսից, աշխատանքները գրեթե ավարտին են մոտենում, ամբողջապես պատրաստ լինելուց հետո կխոսենք այդ մասին։ Կարծում եմ, հանրությունը հաճույք կստանա այդ ֆիլմը տեսնելով, բավականին հետաքրքիր արվեստագետներ կան այնտեղ, յուրովի մտահաղացումներով և կատարումներով, ֆիլմի անունը դեռևս չի որոշվել։ Դուք արվեստի այն կոլորիտային գործիչներից եք, ով միաժամանակ տիրապետում է և դերասանական, և ռեժիսորական հմտություններին, ասացեք խնդրեմ, ինչն է պակասում այսօրվա մեր մշակույթին, կինոարվեստին։ Դժվար շրջան ենք ապրում, արվեստի հետ կապված դժվարանում եմ հիմա խոսել, երբ անելիքը շատ է լինում, ես գիտեմ ինչ եմ ասում և ինչպես եմ ասում։ Հիմա քչացել է այդ ամենը, ձեր հարցերն ինձ համար հաճելի են, նշանակում է սպասում կա, կենցաղը շատ մեծ նշանակություն ունի, տեսնելով իմ շրջապատի առօրյան կյանքը, ինձ շատ է մտահոգում այն հանգամանքը, որ այսօր արվեստը մի 2-3 քայլ հետ է գնացել, այն սպասումները, որ բոլորս ունեինք, դեռ սպասման մեջ է և այդպես էլ կմնա սպասման մեջ։ Ես հիմա կուզեի այնպիսի իրավիճակ լինի, որ թատերական դահլիճները լեփլեցուն լինեն, մարդիկ գան թատրոն մեծ մասշտաբի գործեր տեսնելու։ Ահա այն ամենը, ինչին մենք հիմա կարոտ ենք և սպասում ենք։ Հարցազրույցների ժամանակ ասել եք, թե պիտի ճարտարապետ դառնեք, ճարտարապետից դերասան մեկ քայլ չէ, ինչպես տեղ ունեցավ այս որոշումը, ով է ձեր մուսան։ Բանն այն է, որ իմ հայրը, որը բավականին մտածող խելոք մարդ էր, երազում էր, որ ճարտարապետ դառնամ, մեր տանը ճարտարապետության մասին շատ մեծ գրականություն կար, ես դրանով էի զբաղվում, բայց կյանքն այն
մոտ դասավորվեց, որ հերթական անգամ տեղափոխվեցինք, եկանք Երևան, ընդունվեցի Մայակովսկու դպրոց։ Դասավանդող ռուսերենի ուսուցչուհին ժամանակին երազել էր դերասանուհի դառնալու, և քանի որ նա դրանով էր տարված, դրանով էր ապրում, իր սաների մեջ սերմացրեց թատերական արվեստային աստիճան, որ ես ընտրեցի հենց այդ արվեստը, սկսեցի խաղալ դերեր, որոնք նույնիսկ մեծ հասակում դերասանները դժվարանում են խաղալ։ Այսպես կամաց-կամաց որոշվեց, որ ես պիտի դառնամ և ռեժիսոր, և դերասան, և այդպես էլ գնաց։ Իմ կյանքը կողմի որոշվեց այնպես, որ ես ընտրեցի այն, ինչը ես սիրում եմ, զբաղվեցի դրանով այնպես, ինչպես ես սիրում եմ, անմնացորդ նվիրվեցի իմ գործին, արդյունքում տեսնում եք այն, ինչ տեսնում եք։ Եթե կյանքի անիվը հետ պտտեիք, ինչ կփոխեիք, բացարձակ ոչ մի բան։ Ես կարող ասել, որ ապրել եմ այնպես, ինչպես կուզենայի ապրել, բայց արել եմ այն, ինչին ես կոչված եմ։ Ինքի կարևորագույն խորհուրդը, որ տալիս եք ձեր շրջապատին և ինքներդ ձեզ. Եղիր այն, ինչ որ կաս, և արա այն, ինչին կոչված ես։ Ձեզ տագնապող անհանգստացնող երևույթներ կան։ Չէ, բացարձակ։ Ինչը կփոխեիք աշխարհում։ Օ, աշխարհն այնքան բան ունի փոխելու։ Ես գտնում եմ, որ աշխարհը առանց այն էլ ինքն իրեն փոխվում է։ Այն, ինչը մի 10 տարի առաջ մարդկանց հետաքրքիր էր, հիմա դառնում է ծիծաղելի և անհետաքրքիր։ Իմ թորնիկները այնքան հետաքրքիր են կարողանում այսօրվա բոլոր ժամանակակից սարքերից օգտվել։ Ես հասկանում եմ, որ իրենց դարն է, և իրենք այս դարի մեջ շատ ճիշտ կողմնորոշվել են, աստված տա, որ կարողանան տնորինել իրենց ժամանակի կյանքը այնպես, ինչպես ուզում են։ Ինչից եք երջանկանում, տեսնելով թորնիկներիս, օրվա ֆիլմը ինչն այլ այսօր։ Ռոբերտ Դե Նիրոյի մասնակցությամբ մի անգամ Ամերիկայում ֆիլմը։ Օրվա գիրքը, ձեր կյանքի գիրքը, շատ գրքեր կան, որ ես չեմ պատկերացնում, որ դրանք կարդացած չլինեի, դրանք շատ են, բայց առանձնացում եմ Աստվածաշունչը, մոտենալ գրքին որպես ինֆորմացիայի աղբյուրան իմաստ է, գիրքը պետք է ընկալել իբրև կյանք, կարդացեք Աստվածաշունչը։ Ձեզ հաճախ ենք տեսնում փողոցներում հանդարտ քայլելիս, ոչ մի տեղ չշտապելիս, լուռ, մտազբաղ, ուր եք գնում Երևանում, մայրաքաղաքի ձեր ամենասիրելի վայրը ո՞րն է։ Յուրաքանչյուր տեղ Երևանում ինձ համար սիրելի է, ես 5-10 րոպեով նստոտում եմ ցանկացած տեղ, նստարան լինի, աթոռ լինի, կապչունի։ Երևանը շատ եմ սիրում, և պատճառներից մեկ այն է, որ ուրիշ ձև չեմ պատկերացնում իմ կյանքը, ամեն ինչ այնպես է գնում, ինչպես պիտի ընթանար իմ զգացողությամբ և սպասումով։ Բելարուսի մայրաքաղաք Մինսկում ծեծի է ենթարկվել Լուկաշենկոյի որդին իր ընկերների հետ միասին։ Ինչ է կատարվել և ինչներ եղել պատճառը նման ծայրահեղ քայլի համար։ Բացառիկ և ուշագրավ մանրամասներ։ Հարգելի բարեկամներ, նախ շատ կարճ և համառոտ հիշեցնենք, որ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն Սոլովյովին տված հարցազրույցի ընթացքում հայերի մասին արտահայտվել է ծայրահեղ վատ կերպով, ասելով, թե ում են պետք հայերը։ Արդեն քանի օր է համացանցը ողողված է այդ աղմկահարույց հայտարարությամբ։ Հիշեցնենք, որ Բելարուսի նախագահը խոսել է Հայաստանի Հանրապետության մասին այն կոնտեքստով, որ վերջինս ուզի թե չուզի, պետք է անդամակցի ապագայում ստեղծվելիք միութենական պետությանը, որը սովետական միության պրոտոտիպն է։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ։ Եթե զզվում եք Լուկաշենկոյից այս տեսանյութին, սեղմեք լայք և տարածեք, մենք աշխատում ենք ձեզ համար։ Շնորհակալություն ուշադրության համար։